Salut chère classe, c'est l'heure de la leçon de français. J'espère que vous allez bien et que votre apprentissage du français avec moi se passe très bien. Le sujet de la leçon d'aujourd'hui est la préposition. Aujourd'hui, on va apprendre la préposition à. La préposition est un mot invariable qui permet de mettre en relation deux mots ou groupes de mots. Նաղդիրը քերականական խոսքի մաս է։ Այն կապակցում է բառը կամ բառախումբը նախադասության որևէ անդամին։ On distingue les propositions en un mot. Նաղդիրները կարող են արտահայտված լինել մեկ բառով, par exemple, à, avec, bien, vite, par, pour, sans, etc. Et des locutions prépositives composées de plusieurs mots, près de, à côté de, au milieu de. On emploie la préposition à quand l'adjectif transmet l'idée d'une chose qui peut être réalisée et l'adjectif est précédé de c'est. Անաղդիրը գործածվում է ածականների հետ, երբ նրան նախորդում է c'est դերանվանական կապակցությունը։ Par exemple, c'est agréable à écouter. C'est passionnant à voir. On emploie la préposition à avec ses adjectifs prêt, disposé, habitué. Անաղդիրը գործածվում է prêt, disposé, habitué ածականների հետ, être prêt, être disposé, être habitué à faire quelque chose. Par exemple, il est prêt à aider les autres. Nous sommes disposés à voyager. Je suis habitué à me laver tôt. La préposition à introduit un complément de lieu, un nom de ville, un nom de pays masculin et un lieu. Անաղդիրը գործածվում է, երբ ցույց ենք տալիս տեղ կամ ուղղություն, հատկապես գործածվում է քաղաքի անունների հետ, ինչպես նաև արական սեռի երկրների անունների հետ եւ առհասարակ ցույց է տալիս տեղ։ Բայց այստեղ շատ տեղին է, որ մենք վերհիշենք անաղդրի եւ որոշյալ հոդի միաձուլման կանոնը։ Անաղդրի հետ, երբ գոյականը գործածվում է որոշյալ հոդով, կատարվում է միաձուլում, կոչվում է article contracté։ A գումարած L մենք ստանում ենք O։ A գումարած L ստանում ենք O։ A, U, X։ Դիտարկենք օրինակները։ Je vais à Paris, je vis au Japon, je suis à la plage ou au cinéma, je reste aux États-Unis. La préposition à introduit un complément de temps. Un nom de fête, une heure est devant le mot printemps. Անաղդիրը գործածվում է, երբ ուզում ենք ցույց տալ ժամ կամ ժամանակ, գործածվում է տոների հետ, ժամ ասելու դեպքում, ինչպես նաև գարուն բառում։ Օրինակ, je viendrai à Noël, il arrive à 10 heures, on se verra au printemps. Il apparaît aussi devant un COI, devant complément d'objet indirect. Սիրելի աշակերտներ, դուք գիտեք, որ ֆրանսերենում բայերը պահանջում են ուղի խնդիր եւ անուղակի խնդիր։ Անուղակի խնդրի դեպքում բայերը պահանջում են նաղդիրներ։ Տվյալ դեպքում բայը պահանջել է անաղդիր, je téléphone à Pierre. Devant un infinitif, ինչպես դուք գիտեք, բայերը կարող են պահանջել անաղդիր, նոր շարունակել կատարել գործողություն։ Օրինակ, j'ai invité Lucie à manger, c'est-à-dire inviter quelqu'un à faire quelque chose, ou bien aider quelqu'un à faire quelque chose. Devant un moyen de transport comme, ինչպես նաև տրանսպորտի այն միջոցները կամ տեղափոխման այն միջոցները, որոնք չունեն ծածկ, այդ դեպքում կիրառում ենք անաղդիր, par exemple, à pied, à vélo, à moto, à cheval, à bicyclette.
elle introduit un complément de manière. Անաղդիրը կարող է ցույց տալ նաև գործողության ձև։ Par exemple, elle parle à voix basse. Նա խոսում է ցածրաձայն։ Elle peut remarquer la possession. Կարող է ցույց տալ նաև պատկանելություն։ Par exemple, ce parapluie est à moi. Elle décrit la composition. Par exemple, j'aime la tarte au chocolat. Անաղդիրը այստեղ կիրառել ենք, որովհետև ուզում ենք ցույց տալ ինչով է պատրաստված թխվածքը. La tarte au chocolat. Dans la description, elle indique une caractéristique. Նկարագրության ժամանակ, երբ ուզում ենք ցույց տալ, մատնանշել որևէ բնութագրող բառ, կիրառում ենք անաղդիր. L'homme à la voiture rouge est très réputé dans la région. Կարմիր մեքենայով տղամարդը. L'utilité d'un objet. C'est une assiette à dessert, c'est une tasse à café. Après le verbe jouer, si celui-ci fait référence au sport et au jeu. Jouer բայի հետ գործածում ենք անաղդիր, երբ ուզում ենք թարգմանել, խաղալ կամ սպորտով զբաղվել. Օրինակ, Nina joue à la balle, les garçons jouent au foot. Avec les siècles, cet écrivain est né au XXe siècle. Անաղդիրը գործածվում է նաև դարաշրջանները նշելուց. Avec la durée précise de A. Par exemple, la pharmacie est fermée de 8h à 9h. Voici une activité pour le renforcement de vos connaissances. Il faut mettre la préposition à, si nécessaire. Սիրելի աշակերտներ, կատարում եք վարժությունը և արագ վերադառնում դասարան։ Սիրելի աշակերտներ, ճիշտ պատասխանները նշել եմ կարմիրով, մենք միասին կտեղադրենք նախադասության մեջ։ Nina aide sa sœur à faire la tarte aux pommes. Տեղադրել ենք անաղդիրը, որովհետև գիտենք aider quelqu'un à faire quelque chose. La tarte aux pommes, խնձորով պատրաստված թխվածք. Pierre offre un cadeau à sa femme. Ուշադրություն ենք դարձնում բայի ռեժիմին. Offrir quelque chose à quelqu'un. On joue aux cartes. Երրորդ վարժության մեջ պետք է հիշենք միաձուլված հոդերը. Jouer à. A գումարած լե, մենք կստանանք aux cartes. Michel tient son chapeau à la main. Tenir quelque chose, տվյալ դեպքում չունենք մենք նաղդիր, à la main. Երբ ուզում ենք ցույց տալ գործողության միջոց. J'aime bien rouler à vélo. Մենք այս տեսադասին սովորեցինք այն տրանսպորտի կամ տեղափոխման միջոցները, որոնք չունեն ծածկ, օգտագործում ենք անաղդիր. À vélo. Tous les chemins mènent à Rome. Բոլոր ճանապարհները տանում են Հռոմ. Ուղղություն է ցույց տալիս. Դրա համար օգտագործում ենք անաղդիրը. Je suis prêt à partir. Être prêt à faire quelque chose. Pour aller au stade, il prend le taxi. Վերջին նախադասության մեջ կրկին վերհիշենք միաձուլված հոդերը. Ալեբայը պահանջում է անաղդիր, որովհետև ցույց է տալիս տեղ կամ ուղղություն. Ա գումարած le stade, մենք կստանանք au stade. Pour aller au stade, il prend le taxi. Voilà, c'est fini pour aujourd'hui et je vous souhaite une très belle journée. À la prochaine!